փոքրիկ սադրիչի միջոցով այնպես են արել, որ Ներսիսյանների ընտանիքից մարդկանց ձերբակալեն եւ ազատությունից զրկեն։ Մենք Մայր Հայաստանը դատապարտում է այդ մոտեցումը եւ մենք սատարելով Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն սատարում ենք նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր դարձել են այս իշխանությունների զոհը։ Մենք աջակցում ենք քաղբանտարկյալներին, աջակցում ենք մեր սրբազաններին, աջակցում ենք մեր եկեղեցուն եւ դատապարտում ենք թրքահաճո այս իշխանությունների վարքագիծը։ Մենք համոզված ենք, որ ոսկեհատցիները իրենց առանձնահատուկ վերաբերմունքն են ցույց տալու այս իշխանություններին եւ մերժելու են նրանց նոյեմբերի 16-ին կայանալիք ընտրությունների ժամանակ։